Ողջույն, ես Յոնաս Ֆրամելն եմ, Oriflame ընկերության գլխավոր դիմահարդարը, եւ այսօր ձեզ ցույց կտամ մի քանի հնարք ու կպատմեմ, թե ինչպես են անում Smokey այս դիմահարդարում։ Պետք է սկսել մաքուր եւ խոնավեցրած մաշկից։ Այդ դեպքում դիմահարդարումն ավելի թարմ ու երկարատև կլինի։ Հաջորդ քայլը երանգակսուկի եւ քողարկիչի գործածությունն է։ Ես վրձնի օգնությամբ մանը շարժումներով ասես հրում եմ քողարկիչը մաշկի մեջ առավել երկարատև արդյունք ստանալու համար։ Երանգակսուկի ճիշտ գույն ստանալու համար ես օգտագործում եմ Studio Art շարքից բաց եւ մուգ երանգակսուկներ, որպեսզի դրանք միմյանց խառնելով ստանամ հենց մաշկի երանգը։ Դա ստուգելու համար IT վրայով մի բարակ վրձնահարված արեք, եթե տեսնում եք տարբերությունը, ուրեմն երանգը ճիշտ չէ։ Քողարկիչի եւ երանգակսուկի միջոցով ես ֆիքսեցի դիմահարդարումը։ Իսկ փայլը վերացնելու համար հիմա պատրաստվում եմ կիրառել Studio Art շարքի դիմափոշին։ Դրա համար ես վերցնում եմ ստվերաներկերի փոքր վրձին։ Հակառակ դեպքում դեմքի վրա դիմափոշու չափազանց քանակություն ստանալու վտանգի առաջ կկանգնեմ։ Ծածկում եմ թի հատվածը, ճակատը, քիթը եւ կզակը։ Հաջորդ քայլով ես անդրադառնում եմ հոնքերին։ Դրանք շատ կարևոր են։ Հոնքերը շրջանակում են ոչ միայն աչքերը, այլև ողջ դեմքը։ Եվ հոնքերի ճիշտ ձև ունենալու դեպքում ձեր դիմահարդարումը հավակնում է իդեալական լինել։ Առաջարկում եմ օգտագործել ոչ թե հոնքերի մատիտ, այլ հատուկ ստվերաներկերի հավաքածու Studio Art շարքից։ Այդ դեպքում ավելի բնական արդյունք կստանաք։ When you use a shadow, you get more soft, more natural brows. When I'm done filling in the brows, Ստվերաներկով աշխատելուց հետո ես խոզանակով ֆիքսում եմ դիմահարդարման միջոցը եւ մազիկներին ճիշտ ուղղություն տալիս, սանրելով դեպի վեր, այդպիսով տեսողական lift effect ստանալով։ Հիմա դեմքը մաքուր կտավի է նման եւ պետք է ճիշտ акցենտներ անել։ Դրա համար ես օգտագործում եմ կարմրաներ կամ բրոնզանտ։ Լավագույն տարբերակն է վերցնել դիմափոշու մեծ վրձինը, մատներով սեղմել մազիկները եւ բրոնզանտով ստվերներ հաղորդել դեմքին թիվ 3 հետագծով։ Այս գործոնը կարելի է անել վրձնով մանը շրջաններ գծելով, ինչը հնարավորություն կտա ավելի բնական ու մեղմ տեսք ստանալու համար։ Այժմ անցնում ենք աչքերի հարդարմանը։ Եթե որոշել ես հիմնական շեշտը դնել աչքերի վրա, ապա դեմքի մնացած հատվածի դիմահարդարումը պետք է աննկատ մնա, այդ թվում և շուրթերինը։ Սկսում եմ տրիո ստվերաներկերի մետաքսե սպիտակից, կսելով աչքերի ներքին անկյուններում։ Այդ դեպքում քո հայացքն ավելի բաց է դառնում, աչքերն ավելի մեծ, թարմ ու արթնացած են թվում։ Կոպերի ամբողջ մակերեսը ծածկում եմ շամպայնի երանգով։ Ստվերաներկերի լայն վրձնով սկսած թարթիչների աճման գծից մինչև հոնքերը։ Հիմա սկսում եմ կիրառել բաց դարչնագույն ստվերաներկ միջին չափի վրձնով շարժվող կոպի ամբողջ մակերեսի վրայով։ Քանի որ ստեղծում ենք Smokey Eyes դիմահարդարում, մուգ ստվերաներկ պետք է լինի աչքի ողջ եզրագծով։ Դրա համար վերցնում ենք փոքր կարճ վրձին եւ դաշնագույն եւ սև ստվերաներկով ընդգրծում թարթիչների աճման վերին եւ ստորին շերտը։ Սահմանագծում խիտ մուգ գույն ունենալով փորձում ենք այն մեղմացնել ու բացացնել աչքի բացվածքից հեռանալուն զուգահեռ։ Հիմա ես ստվերաներկերի մեծ վրձնով փափկեցնում եմ գույնը։
Հաջորդ կայլով ես մեխանիկական մատիտով ընդգծում եմ աչքի ողջ բացվածքը թարթիշների ներքին և արտաքին եզրով, որից հետո ստվերաներկերի փոքր վրձնով տարածում եմ նաև մատիտի հետքը։ Քանի որ խնդիր ունենք երեկոյան խիտ, ծանր դիմահարդարում ստանալու, ես օգտագործում եմ աչքի գել մատիտ, որով խորացնում եմ թարթիչների վերին շերտի երանգի խտությունը։ Այս կերպարն ավելի դրամատիկ դարձնելու համար պատրաստվում եմ արհեստական թարթիչներ օգտագործել։ Արհեստական թարթիչները ամրացնելու համար պետք է դրանք վերցնել ունելիով, բռնելով արտաքին ծայրից։ Թարթիչների սոսինձը կսում ենք երկու ծայրերին, օգտագործելով քիչ քանակություն։ Եվ ես սպասում եմ մոտ 20 վայրկյան, այնուհետև կպցնում կոպերին թարթիչների աճման գծին առավելագույնս մոտ։ Եվ ամենավերջում թարթիչները պատում ենք սևաներկով, թարթիչները բաժանելով 3 մասի։ Կթարմատին մոտ դրանք ներկում ենք դեպի ներս, կենտրոնում դեպի առաջ, իսկ արտաքին ծայրերում դեպի դուրս։ Սա հնարավորություն է տալիս հայացքն ավելի բաց և արտահայտիչ դարձնելու։ Smoky eyes անելիս կարող ես օգտագործել ցանկացած երանգապնակ։ Եթե բաց դաշնագույն աչքեր ունես, օգտագործիր մանուշակագույնի երանգները։ Դա կընդգծի դեղինը քո աչքերում։ Սև կամ դաշնագույն աչքերի դեպքում դարչնագույնը բնական smoky eyes ստանալու համար, կամ կանաչ երանգները գունավոր կերպար ստանալու համար։